Նախագահ երկիր Ռուսաստանի համանախագահ Պապովը Նիկոլ Փաշինյանի հերթական անհեթեթ հոդվածին ի պատասխան, որ իբր թե համանախագահ երկրները եւ այդ թվում Ռուսաստանը ասում են հողերը հենց այնպես տվեք, առանց կարգավիճակի, առանց որևէ բանի, այն ինչ-որ ապուշություն, ինչ որ հիմա է ասում, կոնկրետ Պապովը 21 թվականի հունվարի 13-ին Ռուսաստանի արտգործնախարարության կայքում պաշտոնապես հանդես է գալիս հոդվածով, որտեղ ասում է Նիկոլը սուտ է խոսում եւ համանախագահ երկրները առաջարկում էին 5 շրջանները անցնի Ադրբեջանին, Քելբաջարը եւ Լաչինը մնա Ղարաբաղի վերահսկողության տակ, Արցախը ունենալու էր միջանկյալ կարգավիճակ եւ ամենակարևորը հանրաքվեով պետք է պարտադիր իրավական ուժ ունեցող հանրաքվեով պետք է որոշվեր Արցախի կարգավիճակը, դա պետք է որոշեր բացառապես Արցախի ժողովուրդը եւ հանրաքվեի ձևակերպումը, այսինքն վերնագիրը, որևէ բանով սահմանափակված չէ։